ձեր էկրաններին այն առանձնատունն է, որը ես նախկինում եմ հրապարակային ելույթներում անվանել եմ եւ իրավամբ եմ անվանել Հանրապետության թիվ 1 առանձնատուն։ Ինչպես հիշում եք, 2018 թվականին կառավարությունը որոշում էր կայացրել, որ այս տունը պետք է սեփականաշնորի Սերժ Սարգսյանին։ Հետո երբ արդեն պարզ էր, որ հեղափոխությունը հաղթելու է, Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ինքը գոնե առժամանակ կարծում է, որ այդ որոշումը պետք է կասեցնել, այնուամենայնիվ մեր կառավարությունը առաջին որոշումներից մեկը կայացրեց այս առանձնատան վերաբերյալ, եւ այս առանձնատուն, այս առանձնատան ուրեմն սեփականաշնորման վերաբերյալ որոշումը չեղարկվեց եւ չեղյալ համարվեց, այդպիսով մենք համարեցինք, որ այս առանձնատունը պետք է վերադարձվի պետությանը, եւ ինչպես եւ հարկ է պետք է վերադարձվի Հանրապետության ղեկավարին։ Եվ ուրեմն այն բանից հետո, երբ Սերժ Սարգսյանը այս տնից, այս առանձնատնից հեռացավ, ինչպես եւ պետք է տեղի ունենար, ահա շարունակվեց, դա մի փուլն էր այս առանձնատունը պետությանը եւ Հայաստանի Հանրապետությանը վերադարձնելու, եւ ահա մենք մի քանի օր առաջ տեղափոխվել ենք Հանրապետության վարչապետի ընտանիքը մի քանի օր առաջ տեղափոխվել է այս առանձնատուն, եւ հիմա մենք ցույց կտանք, թե ինչ է տեղի ունեցել այստեղ։ Ահա, այսպիսին է մուտքը, եւ մենք հիմա ներս կմտնենք, զանգը այսպիսին է։ Բարև ձեզ, երեխե։ Լավ է։ Արքուշկին, ինչ կա։ Ահա, սա նախասրահն է, սիրելի հայրենակիցներ, մենք հիմա ձեզ կներկայացնենք, թե ինչ է տեղի ունեցել այս առանձնատան հետ, ինչ է ավելացել, ինչ է պակասել, եւ որևէ բան պակասել է արդյոք, եւ որևէ բան ավելացել է արդյոք։ Մարիամ, ինչից սկսենք։ $2 million այս տան նորոգման վրա։ Ո՞վ է գրում։ Ո՞վ է գրում։ Ֆեյքեր, թե իսկական, իսկական։ Համ իրական, համ ֆեյք։ Լավ, ուրեմն Աննա, ուր գնացիր։ Նախ եկեք անդրադառնանք նրան, թե այդ համատեքստում անդրադառնանք, հա, այդ լուրերի, լավ, եկեք։ Ճաշակի հարցը, ոնց անդրադառնանք, նախ սկսենք նրանից, որ այս, նախ ասենք, թե ինչա տեղի ունեցել այս տարածքում եւ այս առանձնատանը։ Նախ ասենք, որ այստեղ որևէ կապիտալ ներդրում տեղի չի ունեցել, այսինքն մենք այստեղ որևէ կապիտալ ներդրում չեն կարել, ինչ նկատի ունեմ, այսինքն այս տանը չեն փոխվել դռները, չի փոխվել հատակը, չեն փոխվել ջահերը, խոշոր ջահերը, հա, մաներ մուներները կարողա փոխվել են, չեն փոխվել օդափոխիչ կանդիցիոներները, ոչ մի բան չի փոխվել, դռները ասցի, էլ ինչ կա, որ այդ կապիտալ բնույթի, այսինքն որևէ կապիտալ, այո, որևէ կապիտալ չի ավելացել, որևէ սենյակ, ոչինչ չի ավելացել, այսինքն ինչ որ եղել է շառնակել է մնալ, եւ ինչ է տեղի ունեցել, արդյոք այստեղ ինչ որ միջամտություն տեղի է ունեցել, այո, տեղի է ունեցել, գույնն է փոխվել, եւ նախկինում ամբողջ տարածքը մոտավորապես ահա այս գույնը ուներ, պարզապես փոխվել է եւ դարձել է այս գույնի։ Հույս ունեմ սևի սպիտակի կոնտեքստ չենք հաղորդի սրանում։ Եվ ընդհանուր առմամբ ասեմ, երբ որ Սերժ Սարգսյանի ընտանիքը լքել է այս տարածքը, այս տարածքում բացի ներ կառուցված
ներկառուցված պահարաններից, կահույքից, ներկառուցված կահույքից ուրիշ որևէ բան չի մնացել, այսինքն աթոռ, սեղան եւ այլն, որևէ բան չի մնացել, եւ մենք հիմա այս ընթացքում այստեղ արել ենք հետեւյալը, այն կահույքը, այն աքսեսուարները, որոնք կոնտ պուակի հաշվեկշրում եղել են, այսինքն պահեստներում, ինչ որ օրինակ մասնավորապես, ինչպես օրինակ էս ռոյալը, ես չգիտեմ սա որ թվի ռոյալա, բայց սա կոնդի պահեստում եղելա, գտել ենք, սա ավելացրել ենք, եւ այսինքն ինչ որ բաներ էլ ձերքա բերվել։ Հիմա լավ, կսկսենք նաեւ նկարները ցույց տանք, սկսենք ինչից։ Հա, եկեղեցու նկարը էս մեր հին տանից բերված նկարա, ես սա իմ ծննդյան կապակցությամբ նվեր եմ ստացել, թե բանտից դուրս գալու կապակցությամբ եմ նվեր ստացել, եւս այսպիսի լուսանկար, նկարներ, որ հեղափոխ, հա, այս լուսանկարը հայտնի լուսանկար է, այս այսպիսի ձևավորում, այս այլ հերթով ցույց տանք, սկսենք իմ աշխատասենյակից։ Սա իմ աշխատասենյակն է, այս աշխատասենյակի մի մասը ձեզ հայտնի է իմ ուղիղ եթերներից, այսինքն նախկինում եղածը ուղակի տեղափոխվել է այստեղ, այս համակարգիչը, սրանք նախկինում եղել են եւ ավելացել են մի փոքր այսպիսի աքսեսուարներ, այստեղ մի փոքր անձի պաշտամունքային անկյուն է, սենց եւ այլն։ Մի մասն են վառել ենք, չէ՞։ Այսենց պատկերացնում եմ։ Առաջին անգամ եմ տեսնում։ Հա, անձի պաշտամունքային, սենց անձի պաշտամունքային ունենք։ Այս սենց, ինչ ունենք, հին, այս օթորագիչը, ինչ նախկինում էլ եղել է, երբ շարունակում է մնալ, հայկական, հա, շատ կարևոր բան, որ կահույքի մի մասը, որը ավելացել է, մեծ մասը հայկական արտադրության է, սա շատ կարևոր է։ Հիմա ծանոթանանք մեր, լավ, սկզբից այս սենյակը։ Սա պաշտոնական սենյակ։ Սա պետք է լինի պաշտոնական ընդունելությունների սենյակ, որովհետև արդեն Սինգապուրի վարչապետի տիկնոջ հետ ճաշենք ունեցել։ Հա, որովհետև նախկինում ճիշտ ասած 1-2 անգամ ունեցել ենք այսպիսի իրավիճակ, երբ որ բարձրաստիճան պաշտոնյաներ պետքա հյուր ընդունեինք, եւ հա, այստեղ էլ ժողովուրդ ջան, այս ջահերը լրիվ նախկինում եղել են, այսինքն այստեղ էլ, հա, նախկինում եղել է այսպիսի իրավիճակ, երբ որ պետք էր տուն հրավիրել բարձրաստիճան պաշտոնատար անձանց, բայց խնդիրներ են ունեցել եւ ու չասեմ ինչ խնդիրներ, մամուլը դրա մասին գրել է, որ պարտքով բասկաթոր բան են վերցրել։ Հիմա որոշել ենք այս սենյակը, այսինքն օգտագործվելու է բացառապես պաշտոնական նպատակներով։ Ահա, սա մեր, կարելի ասել, այս մեր Աշոտ Թադևոսյանն է նվիրել այս նկարները հաճույքով։ Այս էլ Աննային է նկարել, Աշոտ Թադևոսյանը։ Այս նկարները, ինչ որ տեսնում եք, այս սրանք ըստ էության պաշտոնական, սա պաշտոնական նվեր է, մեր անձնական է, չէ՞, նկարչյան։ Հա, մի մասը անձնական, մյուս մասը պաշտոնական նվեր։ Հա, մի մասը պետական, կարևորը չխառնենք։ Կարևորը չխառնենք։ Այս հատվածի մի, այս հատվածի ստեյության 90%-ը բերել ենք նախկին բանից, տնից, նախկին ասելով, այստեղի կոնդի նախկին տնից, այսինքն լուսանկարների մեջ ենթադրում եմ տեսած կլինեք այս հատվածը։ Հա, ասեմ նաև որ եվ այլն, այսպիսի բաներ որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Այս ճաշասենյակն է մեր ընտանիքի գրքի բաժնի
պաշտոնական նվերներ եւ անձնական նվերներ, որոնք պաշտոնական նվերներ, այսինքն սա պա տարբեր պաշտոնական այցերի եկած պաշտոն կամ մեր այցերի ընթացքում, որ մեր հյուրերը նվիրել են, եւ այդպես այս նկար, չգիտենք ինչ կարգավիճակի նկարա, ինձ թվում է այստեղ ոնց որ ցույց տվեցինք, ինձ թվում է մենք կարող ենք անցնել այդ ներքևի նկուղային մասը, մուսերը վառի արփի արփուշի կմրսես, մենք եթե կամ են դու կմրսես արփանի տեստեյության հատուն է մարդի մաղալիցեն դասավորած չեն, դեռ նրան չեմ ասել, այստեղ արփի խաղալու անկյունը, ես նախկինում ստեղ ենթադրում եմ ինչ-որ բան ա եղել, հա էլի տենց ժամանցի սրա, հիմա երևի ամենա հետաքրքիր տեղը իշխանական բանի, այստեղ եղել, այստեղ ոչ մի բան չի փոխվել, հա թերևս միայն այս նկարն ենք կախել, այս երկու նկարներն ենք կախել, այստեղ ենթադրում ենք տենց գինետուն մառան ա եղել ժամանցի համար, այստեղ էլ մենք ըստ էության ոչ մի բան չենք ավելացրել եւ ընդհանրապես ոչ մի փոփոխություն տեղի չունեցել այս հատվածում, հա այս հատվածում մենք վերևը մեր օգտագործման մասերը փոխել ենք մեր սիրելի գույնի մեջ, այստեղ էլ պահեստային սենյակներն են, բայց եկեք ցույց տանք այս բանի հատվածը, այստեղ լույս կա, ահա այս այստեղ էլ նախկինում էլ այստեղ է, ժողովուրդ ջան, ոչ մի բան չենք փոխել, սա գինիների մառան այսպես ասած, եւ այստեղ ավելացրել ենք, բնականաբար այստեղ որ մենք եկել ենք խմիչքներ չի եղել, այս սրանք էլ այս ընթացքում տարբեր պաշտոնական այցերի մեր հյուրեր իրենց հետ բերել են, խմիչքներ, որոնք չենք հասնում խմել եւ չենք էլ հասնի խմել, ճիշտ է այստեղ բերել ենք նաեւ իմ անձնական տանը, որ ունեի իմ անձնական խմիչքների հավաքածուն էլ ենք, հա ինչպես, հա ճիշտ է, ես ես նախկինում ցույց եմ տվել մի անգամ, քաղաքապետի չեն սպասումի ժամանակ, չէ, քաղաքապետի ընտրությունների ժամանակ այն մի հատ այնպես բան ենք արել քաղաքի ժամանակ, ասենց տենց ինչ-որ պահեստային մասեր են, պահեստային մասեր են, ստեղ էլ էլի տենց տարբեր բաներ կան էլի, ժողովուրդ ջան։